շրջում անցնում ենք հաջորդ հարցի քննարկմանը, այն է կառավարության կողմից ներկայացված զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Հիմնական զեկուցող կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Վահրամ Դումանյան։ Պարոն նախարար, համեցեք կենտրոնական ամբիոնի մոտ։ Շնորհակալություն, մեծ արգո նախագահող, հարգարժան պատգամավորներ, ձեզ է ներկայացվում ձինապարության մասին օրենքում փոփոխություն կատարելու հետևյալ երկու կետը։ Առաջին, այն տարկետում ստացած սովորողները, ովքեր տարկետումը ստացել են սովորելու առնչությամբ, նրանց համար զորակոչի տարիք սահմանել 28 տարեկանը 27-ի փոխարեն։ Եվ երկրորդ, կառավարությանը լիազորել, որպեսզի կառավարությունը յուրաքանչյուր տարի ըստ իր որոշման կարողանա տարկետում տրամադրել բուհ ընդունվող կամ կրթական տարբեր ծրագրեր, դիցուք մագիստրատուրա, ասպիրանտուրա նաև, այն սովորողներին, որոնց կառավարությունը կհամարի, որ դա բխում է մեր գերակայություններից։ Եվ տարկետման տրամադրման պայմանները և բուհերի ցանկը և մասնագիտությունների ցանկը կսահմանի կառավարությունը։ Այս նորմով մենք լիազորում ենք կառավարությանը։ Իհարկե, այս ամենը միայն ԲՏՃՄ ուղղություններով, այսպես կոչված STEM, բնագիտական, տեխնոլոգիական, ճարտարագիտական և մաթեմատիկական ուղղությունների մասին է գնում խոսքը։ Խնդրում եմ հավանություն տալ ներկայացված փոփոխությանը, այն անցել է լայն հանրային քննարկում և կարծում եմ պահանջված է, վստահ եմ ավելի ճիշտ, որ պահանջված է, խնդրեմ հաճույքով կպատասխանեմ բոլոր ձեզ հետաքրքրող հարցերին։ Զեկուցողին հարցեր ուղղելու համար հերթագրում։ Հովի կաղազեր են համեցիք։ Շնորհակալություն, պարոն Դումանյան, ես ճիշտ հասկացա, տարկետումը տրվում է ոչ միայն ասպիրանտուրայում սովորողներին, այլ որոշ դեպքերում նաև օրինակ բակալավր թե մագիստրատուրա սովորողներին նաև, և այդ տարկետման ժամանակը ինչքան է տրվում, ասենք մի տարի իմաստով տրվում տարկետումը, թե ինչ-որ ուրիշ ժամանակը հատված է։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Աղազարյան, այսօր գործող կարգով տարկետում տրվում է սովորողներին թե բակալավրիատ մուտքի ժամանակ, 4 տարով բակալավրիատը, մագիստրատուրան 2 տարով և բնականաբար ասպիրանտուրան հաջորդիվ 3 տարով, բայց այսօրվա կարգով տրվում է կոնկրետ անձին, ով այսպես կոչված նշանակալի նվաճում ունի օրենքում գրանցված արտահայտությունը, ես օգտագործեցի, նշանակալի նվաճում, որոնք են դրանք, կա կարգ, որտեղ սահմանված են, ինչն է համարվում նշանակալի նվաճում, և ուստի կոնկրետ անձը դիմում է, ներկայացնում է իր նշանակալի նվաճումները, համապատասխան հանձնաժողովը ստուգում է դրանց համապատասխանությունը գործող կարգին և տրամադրվում է կամ չի տրամադրվում տարկետում։ Այս կարգավորումը, ինչպես դուք շատ ճիշտ նկատեցիք, յուրաքանչյուր կրթական ծրագրի կտրվի համապատասխան տարկետում, այսինքն եթե դուք ընդունում եք բակալավրիատ կստանաք այսօրվա ուրեմն հատկացված 4 տարիների տարկետում, եթե մագիստրատուրա 2 տարվա և ասպիրանտուրա համապատասխանաբար 3 տարի ժամկետով։ Եվ այստեղ անձին չենք, մենք կառավարությունը ըստ իր երակայությունների պետք է սահմանի որոշակի տեղերի քանակ և ով կբավարարի պայմաններին նրանք էլ կստանան այդ տարկետումը,
Այստեղ իհարկե շարունակականության խնդիր կա այստեղ եւ այլ եւ պայմաններ որոշակի պետք է մենք հստակ պայմաններ պիտի դնենք թե ինչու ենք եւ ինչ ակնկալիք ունենք պետություն որպես այդ արկետումը դրամադրելիս։ ՀՄՑ կարձագանքի համար։ Շնորհակալություն։ Մի բան էլ սովորեցինք, որ տարկետումը չի նշանակում մի տարով, փաստորեն, տարկետումը հենց ուրիշ բովանդակությունն է։ Բայց դեպքում 27-ը խիղ դարձնում 28։ Շատ շնորհակալ եմ, կարևոր։ 29 կամ 30 կամ ով ինչքան օգտվել է։ Բարի, բարի, շնորհակալություն։ Կարևոր հարց է, տեսեք, 27 տարեկանը գալիս է դեր խորհրդային շրջանից, մինչև 27 տարինային կանչում բանակ, այսպես ասաց, հա, զորակոչում, բայց դպրոցը դարձել է 12 տարի մեզ մոտ, 12 տարի, այսօր մենք ունենք բազմաթիվ դեպքեր, երբ որ 18-ը լրացած նոր ավարտում են դպրոցը, եւ եկեք ուրեմն հաշվենք, դիցուք 18-ը ավարտած ընդունվել է բու, գումարենք 4 տարի, կստանանք 22-ում կավարտի բակալավրիատը, գումարենք եւս 2 տարի մագիստրատուրա, 24-ում կավարտի մագիստրատուրան եւ եթե գումարենք եւս 3 տարի, կստանանք 27, բայց սակայն գործող օրենքի պահանջով տարկետում կտրամադրվի տվյալ անձին մինչև 26 տարեկանը, վերջի տարում չի տրամադրվում եւ արդյունքում մենք ստանում ենք, ինչպես ասում են, 3 տարվա ասպիրանտուրան, 2 տարում դիսերտացիան, որ պիտի գրվեր 3 տարում, ամեն ձևերով ուրեմն խոչընդոտ է առաջանում դա անելու, որովհետև նա ասպիրանտական կրթության 2-րդ տարում զորակոչվում է, օրինակ, բանակ։ Միայն այդ պատճառով, միայն նրանց, ովքեր ստացել են սովորելու պատճառով տարկետում, 1 տարի ընդամենը 28 համարենք, որպիսի այդ արհեստական իրավիճակներից խուսափենք։ Շնորհակալություն, պարոն Թումանյան, այլևս հարցեր չկան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Հարակից զեկուցման համար կենտրոնական ամբիոնի մոտ եմ հրավիրում պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի անդամ Վիլեն Գաբրելյանին, համեցեք։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, նախագիծը քննարկվել է պաշտպանության և անվտանգության մշտական հանձնաժողովում, ստացել է դրական եզրակացություն, կոչ եմ անում կոնկրետ։ Զեկուցողին հարցեր ուղղելու համար հերթագրում։ Հերթագրված պատգամավորներ չկան, մտքերի փոխանակության համար հերթագրում։